אני וסעת תוקתוקי פטיש את תאמפות ואנרמות אור זרשת את הקונקרט שקה דגיל דומינו אי כסקינו יפקם צ'וניחו הרארץ ופמרסוך כסר כבורי סירל ומקיד של פוח כסר כבורי אסן כסר גושתנו דומינו בצבור הקנקינו Aistel boshtenu nishul moche shunate Aistel ameno norkyanke un norkino Domino, oh oh Futsovora kankino Ապեր կները սուղակի ինտերնետում ինչքան մանեկա ոնց կալիա նշանը հետ տված ընկերոջը ուրախացնել էս վիդեոն բերեց։ Բայց ոնց որ չի օգնում, հա։ Ախր ես չեմ պատկերացնում, ոնց կարող ես ուժեղ չեխոլի մեջ այդքան նուրբ ու շուտ կոտրվող հոգի լինի։ Ոնց որ հեչ իմ ընկեր նորիկը չլնես, ոնց որ չինական նորիկը լնես։ Ելավ կրվել եք բարի շեք, հա, ոչ առաջի դեպքն է, ոչ վերջի։ Այ տղա Լորիկ, քեզ թվում ա, որ դու պիտի նոր տարվա օրով գաս մեր տուն ու մեր հյուրերին ծեծես ու Լիլիթ հետ ամեն ինչ ների, այտենց բան չի կարա լինի այ չակ Նորիկ։ Անենց որ Լիլիթին ընդ միշտ մոռանում ես, իսկ ընկեր հուս տղայի քթի օպերացիայի փողը քթերից հտեմ։ Ասում ես մաղտով չես կպել։ Աչքով։ Միկա հավեսով զգնա, հա։ Ապեր, քո հավեսով, մենակ կելա գնել թոխմախ։ Ախր ես իչ մեղք ունեմ, որ զոքան չս։ Նախկին։ Նախկին զոքան չս, ուզում ան նշանացիս։ Նախկին նշանացիս, ապեր։ Նախկին զոքան չս, ուզում ան նախկին նշանացիս, պսակի իրա ընկերու տղու հետ։ Նոր, դու իհարկե լավ գիտես ես ոնց եմ վերաբերվում կներ ես արտահայտությանս համար Լիլիթի մորը։ Բայց ապեր ամեն ինչ կնոջ վրա մի քցի, հա։ Եթե Լիլիթի մտքին տեղ չունեն, ինքը քեզ չեր թողի ու գնա։ Չնայած պետ աղջիկն ինչ մեղք ունի, ապեր ամեն ինչի մեղավորը այդ մերերն են, հարաբերությունների հերը միշտ լացացնում ա մերը, ու բաբշե ես տենց հարաբերության մերը։ Ասա։ Երևի արդեն հասկացաք, որ Նորիկը եւ Լիլիթը վիճել են, ու ոնց որ ես եմ հասկանում այս անգամ վերջնականապես։ Հա, ի դեպ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մուսկուլ։ Մեզ 4 հատ գարեջ ուր էլի։ Գարիկի ու Արթուրի ворթ սիրամարգի պար հիշեցնող ուրախության ցածկերի առիթը արտադրական սերտիֆիկատն է, որը մեզ թույլ կտա Դոմինո օղու օրինական վաճառք։ Իսկ գումարը մեր նոր գրասենյակի վարձակալման եւ կահավորման համար է։ Դե, լուրջ տպավորություն թողնելու համար մեզ անհրաժեշտ է գրասենյակ, ասել է թե օֆիս։ Կարելի ասել մեզ մոտ ամեն ինչ լավ է, չհաշված Լիլիթի ու Նորիկի բաժանվելը, ինչպես նաեւ իմ ներքևի հարևանի տուն վաճառելը։ Իսկ նոր տանտերը ենթադրում է նոր վերանորոգում, իսկ նոր վերանորոգումը ենթադրում է աղմուկ ու փոշի։ Աղմուկը ենթադրում է անքուն գիշերներ ու նյարդային ցերեկներ։ Լավ, վատ բաների մասին ավելի ուշ։ Իսկ մնացածը ինչպես գիտեք, ոչ մի նոր բան։ Մերսի, Իզա ջան։ Հա, մոռացա ասել, թերևս միակ նորությունն այն է, որ անին վաճառեց իր այս փաբը եւ մեկնեց երկրից։ Իսկ թե ով է փաբի նոր տերը, մենք էլ չգիտենք։ Բայց հուսով ենք մատուցողուհու նման տարօրինակ չի։ Սերտիֆիկատը կա, գումարը կա։ Լիարժեք երջանկության համար մեզ մնում ա։ Մեզ մնում ա գնալու մեր շեֆերին վերջնականապես շանորը գցել, ասեմ ավելին, փողոցային շան։ Ես իհարկե ողջունում եմ քո այդ շեֆատիած քաղաքականությունը, բայց մենք հիմա ավելի կարևոր գործ ունենք, պետք է հասկանանք ինչ ենք անում։
Միկա, ոչ մի բան էլ պետք չի հասկանալ։ Իմ ու Լիլիթի հետ կապված արդեն ամեն ինչ պարզ է։ Ճիշտ ասած, ես նկատի ունեմ, խմել ու նշել ես ամեն ինչը։ Ու պլանավորել, թե ոնց ենք մեր շեֆերին գցելու վերոյշյալ շան օրը։ Արնելով Նորիկի Լիլիթակորույս հոգեվիճակը Նելի Վարդանովն այն պատժելու օպերացիան կգլխավորեմ ես։ Ուրեմն Ապեր, դու մի մոռացի, որ Նելիին պատժել ա պետք, ոչ թե խրախուսել։ Ուրեմն։ Չէ, մի րոպե, Արտուրիկ, այդ լավը չի։ Նելի համար պետք է ավելի լավ վատ բան մտածել։ Այդ մեր մեջ ասած Մարգոյին էլ դուրս չեկավ։ Ես կուզեի ավելի ցավոտ բան անեի։ Օրինակ։ Միրոպ է, բալիկին ինչ ենք անելու։ Ուրեմն նայք ինչ ենք անում։ Պատկերացումնա, ինչ ուզում են էլ պատկերացնեմ։ Լսում եմ։ Հա, պարոն Տոնայան, հա, հասնում եմ, պարոն Տոնայան, չեք հասցնի երկրորդ անգամ հայհոյել, արդենը տեղեն։ Սինչեր, կոշիքները չեմ անգել։ Չեմ հասկանում, տղեք, դրան զանգը չեք լսում, այդ բաց եք էլի։
Չնայած դուք լրիվ անհասանելի եք։ Հիմա ինչ ա եղել, կարա, ինչ ես ուզում։ Նախ բարև ձեզ։ Նախ բարև ձեզ, նիս է լսում եմ։ Ես ձեր նոր հարևանուհին եմ, Տակից։ Դե որ տենց է, ես էլ վերևից։ Շատ հաճելի է, բարով եք եկել, ինչ ա եղել։ Իմ տունը ջուր ա լցվում, ու վստահաբար ձեր բնակարանից։ Միկա։ Էրիկա։ Ճիշտ է, բնականս ենքան ջուր ա լցվել, որ արդեն կապ չունի, հիմա կփակեք, թե մի կես ժամ հետո, բայց այնուամենայնիվ փակեք, հաշվի առնելով այն ծախսը, որի տակ դուք շուտով ընկնելու եք։ Գոնե ջրաչափի ցուցմունքի մեջ կշահեք։ Ա, ճիշտ եք ասում։ Ընտանիներ, վեր կացեք, տապանը խորտակվում ա։ Են կրիս Արտուրն էլ ընդունված կարգի համաձայն առաջինն ա, չէ՞ փախել խորտակվող նավից։ Ինչ ենք անում։ Այս գումարով ես հազիվ հոգամ հյուրանոցում ժամանակավորապես բնակվելու իմ ծախսը։ Մինչև տանս վերանորոգումը կավարտեք։ Հա, բայց դուք դες թվերից եք խոսում, որ մեզ մի 5 տարի պետք է այդ ռեմոնտի համար։ Համել Այդ արդեն ձեր խնդիրն է։ Ես հիմա կիշնեմ տուն, ինչ որ չոր բան կգտնեմ, կգցեմ վրաս։ Բայց դες սենց էլ ես ասում։ Իսկ դուք մինչ այդ մտածեք, թե ոնց եք ես հարցը լուծում, որովհետև ինչպես արդեն ասացի, եթե ինքերս իմանա այս ամեն ինչի մասին, դուք եղս կդառնաք նրա ընկերուհիները։ Այդ ընկերը ո՞վ է, որ 104-ի խորոն։ Գծի տեր ա։ Ուղղակի միշտ 104-րդ հոդվածով ա դատվում։ Սպանություն։ Տղերք, ես գնացի։ Ի, ով կոտրել է ծորակը, թող ինձ զբաղվի ես հարցով։ Քա հարցը այն է, որ ոչ մեկ չգիտի, թե ով է կոտրել է ծորակը։ Դրա համար երեքով պետք է դուրս գանք այս ամեն ինչի տակից։ Հլը մի րոպե, ինչի երեքով, Արտուրիկը, կարծեմ 4-ով էինք ստեղ։ Միկա, էլի քո պատճառով ընկանք փոսը, ավելի ճիշտ ջրա փոսը։ Ասի ուրախացել էինք։ Ու հիմա այդ աղջիկը պահանջում է, որ իրա տան ռեմոնտը մենք անենք։ Իսկ այդ ամենը թվային արտահայտմամբ, ինչպիսին է։ 35,000։ Դե թող մեր 1,965,000-ը հետ բերի։ 35,000 դոլար, Արտուր, դոլար։ Գիտեմ, ուղղակի չեմ ուզում համակերպել այդ մտքի հետ։ Ու ամենավատն էն ա, որ իր անկերը մեզնից այդ փողը ստանալու ա, ոչ թե վարչական օրենս գրքով, այլ ինքնադատաստանով, Սամասուդով։ Շատ հաճելի էր ձեզ հետ համագործակցելը, բայց ես արցում ես չկամ։ Իե, հլը միրապը, միրապը! Հրող այդ ծորակը ես դու եք ջարդել ես։ Պաստորեն, դուք էլ եք իմ տան ռեմոնտի բրիգադից։ Ա,
եթե բոլորը տեստեղ է, կարող ենք սկսել քննարկումները։ Շուտով խորոն դուրս է գալու կալանավայրից, որտեղ նա հայտնվել է այն պատճառով, որ իր մեքենայի ետևի մեքենան ազդանշան է տվել։ Նա կգա իմ տուն ու կտեսնի, որ իր փողերով գնված ու վերանորոգված բնակարանը դարձրա երկու սենյականոց լողավազան։ Բնականաբար իրա մոտ հարց կառաջանա։ Չնայած ինքը այնքան խելացի է, որ ոչ մի հարց էլ չի առաջանա։ Նա արագ կբարձրանա վերև ու առանց հարց ու պատասխանի դուք էլ շատ արագ կբարձրանաք վերև։ Նա նորից կհայտնվի կալանավայրում, ես էլ կապրեմ ջրահարսի կյանքով, սպասելով իմ արքայասնին մոտ… Ահ, կներեք, քառակի սպանության համար քանի տարի են տալիս։ Դե մի 20-25 տարի կտան էլի։ Առաջարկներ։ Դե, բանը… Հաղոր։ Չնայց չէ… Իսկ եթե… Չեմ կարծում։ Լավ։ Նախ, ասեմ, Ա… Հավատա պետք չի։ Ուրեմն նայք ինչ ենք անում։ Դե եթե ուրիշ առաջարկներ չկան, ես կհնչեցնեմ իմ առաջարկը։ Ես արդեն մտածել եմ սցենարի հետագա զարգացումը։ Խորոն գալիս է, տեսնում էին վերանորոգված բնակարանը ու բոլորս գոհ ենք մնում։ Չնայած ես նկարներից մի քանիսը կարող է իրադուրը չգա։ Հելը մի ռոպե, մի ռոպե։ Ուրեմն, լսի քեզ ինչ եմ ասում, Ազիզ ջան։ Չէ, դու ինձ լսի, Ազիզ ջան։ Կամ դու հենց հիմա ապացուցում ես, որ կիրովականցի ես, կամ էլ հաջորդ անգամ Ազիզ ասեցիր, գլուխդ կպոկեմ։ Իսկ ոնց ասեց ձեր պրոֆեսոր ընկերը, ոչ ոք չի պատրաստում քո տունը ձեռքիցդ խլել։ Էրիկան հանգամանորեն բացատրեց իր մշակած պլանը, որի համաձայն նա մինչև իր տան վերանորոգման ավարտը կապրի իմ տանը, որպեսզի իր համար ուրիշ բնակարան վարձելու գումարները ևս տրամադրվեն իր բնակարանի վերանորոգման։ Եվ որ ամենակարևորն է, նրա ընկեր Խորոն, ով Էրիկայի գտնվելու վայրը վերահսկում է սմարթֆոնի GPS ծրագրով, կտեսնի, որ Էրիկան գտնվում է իր գնաց տանը։ Այլ տարբերակ չունենալով, ես ստիպված համաձայնվեցի նրա առաջարկին։ Հանը մի ռոպե, բայց ես որտեղ եմ ապրելու։ Ես պսակվածը հետը չեմ կար, հա, ես ծնողների հետ ապրում, իրա հետել ուզում եմ մանր, մանր, դանդաղ կտրտեք, մեկա չեմ ապրի։ Եթե պտի դու վարձենք, հենա քո համար կվարձենք։ Բայց ինչ ես վարձում, բայց կթողնեմ, որ իմ մորաքրոջ տղան, որ Քյավառից եկել է այստեղ աշխատելու, իմ տունը թողած գնա վարձով ապրի։ Ոնց, մորքրիտ տղեն էլ աստեղ ապրելու։ Հա, իմ ալ չէ իվայմ է։ Լավ, ասենք թե Միկայի Օթևանի հարցը լուծեցինք, բայց փողը ոնց ենք ճարելու։ Ձեր ընկերը ձեզ հարց տվեց, այդքան գումար որտեղից եք ճարելու։ Դե դուք մտածեք, ես գնամ իրերս հավաքեմ։ Հալավ, երկու ամիս է կդիմանաս։ Ես քո լավատես ջանին մեռնեմ, աղբերես, որ մտածում ես երկու ամսում կփակվենք այդ փողը։ Բայց հիմա սոֆային ինչ եմ ասելու։ Դու ավելի լավ մտածի սոֆան քեզ ինչ ասելու։ Հենա լավ մեր շեֆերին ոչ մի բան չասեցինք, թե չէ մենակ դոմինոյի փողերով ես ամեն ինչի տակից հաստատ դուրս չէին գալու։ Հա, հաստատ։ Հենա մի ռոպե, դուք չեք ասել, բայց ես ասել եմ, չնայած դուք էլ հետս։ Դուք միացել եք Ալիկ ռեստորանի համանուն տիրոջ ինքնապատասխանիչին, թողեք ձեր հաղորդագրությունը կարճ ազդանշանից հետո։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, այ բեղլու, ավելի ճիշտ այ բեղմեն։ Ալիկ, իսկ ձեզ մի բան հարցնեմ, դուք ձեր բեղերը գնում եք, թե տատիկն է գործում։ Ալյոշկա, իսկ որ դու նոր բեղեր ես գնում, մինը գյուղ ես ուղարկում, հա? Ալիկ,
Գոնե գիտես քեզով այս էնց բարձում այ օլուխ։ Մի կանա, մի կան։ Դու էլ 15 ժոպեից ալիքը ռեստորանում ունենալու։ Ես պետք է գնամ։ Բայց ի՞նչ ես անելու։ Ապա եթե ինքը ձայնագրությունը լսել է, էլ ես չեմ անելու, ինքն է անելու։ Լավ եք։ Сообщение. Ալիքջան, կներես, էլի ուղղակի երեք շատ էինք խմել, տենց Միկա, հնենց չի, որ ուշացել ես, իզուր մի արդարացի։ Ասեմ ավելին, ճիշտ ժամանակին ես եկել։ Մի հատ էս հեռախոսից Կարասավոյի Սավշյանիները միացրու, թե նա ինչ են ուղարկել։ Առավոտից գլուխ չեմ հանում։ Ալիք ջան, ճիշտ ասած, էս հեռախոսներից ես է գլուխ չեմ հանում։ Էմա, չէ, դե չեմ հասկանում, չեմ հասկանում, Էմայի չափ էլ չեմ հասկանում, քուտուլը շինի։ Ու տեսնեմ որ նա։ Ա, պաստորեն է սա, հա, այս կնոպ կենա։ Արջուկս, այսօր չես ուշանա, չէ։ Չէ։ Բայց այս անգամ փողը դեմից ես տալու։ Մյուսը։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, այ բեղլու։ Ավելի ճիշտ այ բեղմեն։ Ալիք, իսկ ձեզ մի բան հարցրեմ, դուք ձեր բեղերը գնում եք, թե տատիկն է գործում։ Ալյուշկա, իսկ որ դու նոր բեղեր ես գնում, մինը գյուղը սուղարկում, հա։ Ալիք, գոնե գիտես քեզով այ այսպես բարձում այ օլուխ։ Հրսրես տայ է, որ իմ ներկայությամբ համարձակում է շեֆիսը տենց խոսան։ Այս հենց մի հատ իմանամ ովքեր են, գտնեմ այս հեռախոսի օրն եմ գցելու։ Ապալներին նայ։ Չէ, խոր ջան, ով է կյանքի ձերքաշել, որ քո կյանքին նեղացնի։ Հելո քամես հարևաններ են, քո լեզով ասած ուլ են։ Երբեք չգիտես, թե ինչ կարող է քեզ հետ տեղի ունենալ հաջորդ վարկյանին։ Մեզ մոտ ամեն ինչ հրաշալի էր, բիզնես արդեն պիտի օրինական դաշտ մտներ ու ծաղկեր։ Մեսին 5-րդ անգամ ոսկե գնդակ ստացավ, Սոֆան էլ չեր կասկածում Գարիկին, անգամ նորիկն էր ազատությունը ստացել։ Բայց արի ուտես, ինչպես ասում են, ջուրը եկավ, սրբեց, տարավ ամեն բան։ Մենք կրկին պիտի վարկ վերցնենք, այս անգամ արդեն հարևանուհուս բնակարանը վերանորոգելու համար։ Այդ հեռուստացույցի ձայնը կտրի, հա, չեմ կարողանում այդ ձեների տակ քնել։ Չես հասկանում, ասում եմ կտրի, ոչ թե ցածրացրու։ Կյանքը բեմ է, մարդիկ դերասաններ, բայց ափսոս, որ բեմադրող ռեժիսորը դերերը բաժանելուց մեր կարծիքը չի հարցնում։ Ու մինչ դու հաջողակ բիզնեսմենի դերն ես փորձում, նա քեզ համար նոր ստրուկի դեր է նախապատրաստում։ Այդ լույսն էլ է խանգարում։ Բախտիանի վեսակ, թե տուխտուկի, պատիժը թե ամպոտու անձևոտ, զավեշտ է թե կոնքրեք, շակատագիր, դոմինո,
այքս կինո Եվ կանչունի խող հարարեց դու թե մերսող Ես հարկավոր է սիրել ու մի կիչ էլ փող Ես հարկավոր է ասել ես այդ ոչ դենո Դովինո, բծվորական կինո Ես կսպում պատմությունը մեր Այստեղ ոչ տեղ նունի շուն, ոչ է շունը տեղ Այստեղ ամեն որ նորդ